Բաքվում պետական մեղադրողը դատարանից պահանջել է 6.5 տարվա ազատազրկման դատապարտել բլոգեր Ալեքսանդր Լապշինին, ով ադրբեջանական բանտում է հայտնվել Լեռնային Ղարաբաղ այցելելու համար։ Դատավարությունը կշարունակվի առաջիկա հուլիսի 19-ին։ Մի քանի անգամ Լեռնային Ղարաբաղ այցելած սոցիալական ցանցերում Ղարաբաղի անկախությունը ճանաչելու կոչերով հանդես եկած Ռուսաստանի, Ուկրաինայի և Իսրայելի քաղաքացի Ալեքսանդր Լապշին ադրբեջանի իշխանությունների պահանջով անցած տարվա դեկտեմբերին ձերբակալվեց Մինսկում, իսկ մոտ 2 ամիս անց Բելարուսը նրան արտահանձնեց Ադրբեջանին։ Ադրբեջանական դատախազության հարուցած քրեական գործով 40-ամյա բլոգերը մեղադրվում է Ադրբեջանի տարածքային ամբողջականության ոտնահարման, հրապարակային կոչեր անելու և երկրի քաղաքական սահմանը հատելիս անհրաժեշտ փաստաթղթերի բացակայության համար։ Վաշինգտոնը վիզաներ չի տրամադրում դիվանագետներին, որոնց Ռուսաստանը ցանկանում է գործուղել Միացյալ Նահանգներ 2016 թվականի դեկտեմբերին այնտեղից ետ ուղարկված դիվանագետներին փոխարինելու նպատակով։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան, նրա խոսքով Մոսկվայում ամերիկյան դեսպանատան աշխատակիցների թիվը զգալիորեն գերազանցում է Վաշինգտոնում ռուսաստանյան դիվանագիտական առաքելության աշխատակիցների թվին, և Ռուսաստանը որպես պատասխան քայլ կարող է պարզապես հավասարեցնել աշխատակազմի թիվը։ Անցյալ տարվա դեկտեմբերին, հիշեցնենք, ամերիկյան իշխանությունները անցանկալի անձ են հրճակել 35 ռուսաստանցի դիվանագետների և փակել Ռուսաստանի դեսպանության ամառանոցները Նյու Յորքում և Մերիլենդում։ Վաշինգտոնը հայտարարել է, որ ձեռնարկված քայլերը պատասխան են ամերիկյան ընտրություններին Ռուսաստանի ենթադրյալ միջամտությանը։ 3 սպիտակ տան ներկայացուցիչ Սեբաստիան Գորկան հայտարարել է, թե պաշտոնական Վաշինգտոնը կարող չեղարկել Ռուսաստանի դիվանագիտական սեփականության վրա ավելի վաղ սահմանված կալանքը, եթե պաշտոնական Մոսկվան կատարի Սիրիայում հրադադարի պահպանման հարցում ստանձնած պարտավորությունները։ Երուսաղեմում այսօր 3 անհայտ անձին կրակ են բացել տաճարի լեռան վրա գտնվող ոստիկանների ուղությամբ, վիրավորելով 3 հոգու, որոնցից 2-ը քիչ անց մահացել են։ Ոստիկանները չեզոքացրել են հարձակվողներին, ովքեր ազգությամբ իսրայելցի արաբներ են, նրանք զինված են եղել ինքնաշեն ատրճանակներով և դանակներով։ Դեպի տաճարի լեռ մուտքը փակված է, չեղարկվել է ուրբաթորի աղոթքը մզկիթում։ Ոստիկանությունը տեղի ունեցած ահաբեկչություն է որակել։ Իսրայելի հետ հակամարտության մեջ գտնվող Պաղեստինի նախագահ Մահմուդ Աբասը տեղի ունեցածի կապակցությամբ զանգահարել է իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին, իր ցավակցությունները փոխանցել և դատապարտել մահացու հարձակումը։